Ելք 17-ը 8-ն 16-ին մեջ շատ գեղեցիկ պատմություն մը գա եւ այս պատմության ընթացքին մենք կտեսնենք ներքին խորհուրդներեն, արժեքներեն, խաչելության, խաչելության զորության, խոսքին զորության, տիրոջ կատարած զոհողության։ Եվ մենք եւս կթարնանք այն գիտակցությամբ, որ մեր ուժերով չնենք որևէ մեկ պատերազմ, թեև մենք կլանք պատերազմողը, թեև մենք ենք դիրոջ կողմեն կործացվող ձարաները, բայց ունենանք այն հավատքի գիտակցությունը, թե մենք ոչ մեկ ադեն մեր ուժով պիտի չգարենանք հաղթել, որովհետև հաղթություն մը գա, որ դարված է, եւ մենք պետք է մեր հավատքով անիկա առնենք։ Հաղթությունը դարված է եւ մենք պետք ունենք այդ հաղթությունը եւ իր ջամփան ճանչնալով վայելելու։ Եթե մենք սկսենք գարտալ այս համարները, պիտի տեսնենք 17-րդ գլուխին մեջ 8-րդ համարեն այնադեն ամաղեկ եկավ ու ռապիտիմի մեջ իսրայելի հետ պատերազմեցավ։ Ամաղեկը Եսավի ցեղեն էր։ Եսավի ցեղը, այսինքն Հագոբին եղբայրը, որ մե Հագոբ անդրանգությունը կողցավ, խապեպայությամբ իր մե արավ։ Եվ Եսավի ցեղին Եղիպազի սերունդեն էր, ծննդոց, եթե գարտակ 36:12 պիտի նկատեք այդ մեկը։ Եսավի որդիները Հագոբի օրերեն անդրանգությունը իրենց մեջ առնվելուն ադելությունը ունեին իրենց մեջ։ Եվ գադեին Հագոբը եւ Հագոբին զավակները Իսրայելը։ Եվ այդ պատճառով անոնց թեմ հարցակեցան։ Մեր արորիայի մեջ, մինչ մենք կգալենք դիրոջ ճամփուն մեջ, Սատանան նույնը կսկա։ Որովհետեւ ինքը Ադեմը Լուիս հրեշտակաբեդներ եւ իր անհնազանդության համար վրընդվեցավ իր իշխանությունը գործընծուց, ճիշտ այդ ցևով այսօր գնախանցի, երբ ես եւ Թուն Քրիստոսով գծկտինք երթալ այն խոստացված երկիրը, մեր սրտի մեջ գծկտինք երթալ այն հավիտենականությունը, ուզենք երկրի վրա մեղքեն հերու մնալ, անհավատութենեն հերու մնալ եւ քալել դիրոջ ճամփուն մեջ, ըլլալ դիրոջ ճամփուն մեջ։ Ինքը հանկիս չի գրնարել այդ ժամանակ, հարց պիտա ասելով, որ ես իրեն փամը չրի այս մարդուն, այսինչ անցին կամ եւ այլն, մեկ չունի սպամ մնելու, ինք անհանգիստ կլա, որովհետև իր սրդի մեջ քեզի հանդեպ լարվածություն կա։ Այդ բանը, որ իր մեջ քնած, իր սխալ լալում պատճառով թուն ստացար, անոր համար ինքը քեզի թշնամի է, թեև ուղագի չի ճանչնար։ Հետևաբար ադելությունը քոյություն ունի թշնամի են, թշնամին աշխարի վրա ունի իր մարդիկը, ինչպես մենք Աստծո թակավորությունը ունինք մեր մարդիկը եւ հավատացյալներն ու զավակները։ Եվ ինք գուքա մեզի թեմ պատերազմելու զանազան ցևերով, հոգևոր եւ սովորական ցևերով պատերազմելու, ինքնալ իր ղարքին իր փանագը ըրած է, որբեսի անոնցմով կարենա թեմ տնել եւ արգել կլալ, որ ես եւ Թուն չլա հասնինք այնտեղը, որ գուզենք հասնել։ Շատ են ցևերը թշնամին հարցակելու համար, թշնամին մեր վրա հարցակելու ցևերը շատ են սիրելիներ։ Գրնա հարցագիլ միդիայի միջոցով, գրնա հարցագիլ լուրերու միջոցով, գրնա հարցագիլ մարզանքի միջոցով, գրնա հարցագիլ որևէ ցևով, դպրոցներու միջոցով, ընտանեկան դաստիարակություններ հնարելով դարբեր դարօրինակ բաներ, որ քանթե ընտանիքներուն սրբությունը, զանազան ցևերով գրնա հալածել թշնամին, որովհետև գադե քեզի։ Անոնք չէին ուզեր
իրենց սահմաններեն մեկը առնե եւ նույնադեն չէին ուզեր որ Հակոբին սերունդը իսրայելի ժողովուրդը իր հանգիստը գտնե հասնի այդ խոստացված երկիրը եւ վայելի այն Աստծո տված խոստումը նույն ցեւով թշնամությունը սադանային չարդոներ որ թուն երկրի վրա ազատ հանգիստ այս արդար հավատքիդ համար հանգիստ ապրիս Դեև արդար փարի փանգնես թուն, բայց իրեն համար թուն լուրջ արգելք ես։ Այս ադելությունը պատճար եղավ, որ ամաղեգը թեմթն է Աստծո ժողովրդին, որ Աստծո գամքին համացայն Աստծո զորավոր փազուկով Եգիպտոսեն դուրս ելավ։ Առաջին հերթին ասի, որ պատերազմ գնե Իսրայելի թեմ։ Ուրեմն մենք գսկանք պատերազմի մեջ ենք, մարդոց հետ, պայմաններու մեջ, բարականերու մեջ, գյանքի մեջ։ Բայց իրականության մեջ թշնամին, երբ ինձ հետ կպատերազմի եւ քեզ հետ կպատերազմի Աստծո գամքին թեմ կպատերազմի։ Ես նախքան իմ սկացումներովս թշնամին թեմ լարվելու սկսիմ, պետք է բահ մնայեմ Աստված հիմա այս հարցին ինչ կսե։ Աստված հիմա ինչպես գշարժի այս բարակային, որովհետև ես Աստծո մեջ նախանցախնդիր չեմ գրնարելալ։ Ես չէ որ խաչին վրա մերա, թուն չէ որ խաչին վրա մերար նախանցախնդիր եւ սեր ունենալու համար, ապա Հիսուս է որ մերավ։ Հետևաբար բեք չէ արդոնեմ որ պայմանները ազդեն իմ վրաս եւ ես շարժին պայմաններեն Աստված։ Որտեւ ես հավատացյալ եմ, ես պայմաններեն շատ ավելի բարձր եմ, դու պայմաններեն շատ ավելի բարձր ես։ Դու գրնաս քլուխդ պայմաններեն վեր հանել, դու գրնաս պայմաննելու արիքներեն եւ հոսանքեն վեր հանել եւ նայել ինչ կանցնի գտարնա։ Չորս կողմը։ Եվ քու բարդականությունը դե այս մեկը ընել հավատքով, ոչ փափակելով։ Քու փափակդ լուծում չի բերեր, հավատքի կորձը քեզի լուծում կուտա։ Իներորդ համարը այսպես սկսե։ Մոսեսը սավ Հեսուին։ Մոսեսը սավ Հեսուին, մեզի մարդիկ ընդրե ու ամաղեկին հետ բադերազմելու եղիր։ Վաղը ես, լավ մտի գրեք, վաղը ես փլուրին քլուխը բիդի գայնիմ Աստծո քավազանը ցերկս ունենալով։ Երկու դարբեր բաներ կան։ Մոսես Հեսուին գսե բադերազմի զինվորներ ընդրե, բադերազմիկներ ընդրե, որովհետև բադերազմի դնենք ամաղեկի դեմ։ Բայց իրեն հստակ նամակ մոգուդա, թե ինքը ինչ պիտի անե։ Գսետում բադերազմի պիտի իշնես թաշտ բադերազմիկներով, բադերազմ պիտի անես թշնամին դեմ, բայց ես իմ կորձս պիտի անեմ, պիտի ելեմ փլուրին վրա, կակաթը, Ձերքս պիտի ունենամ Աստծո քավազանը, ոչ թե իմ քավազանս, իմ հովվական քավազանս, քանի որ գիշե դեր ինչքան աշխատեցա Մոսեսին վրա, որ Մոսես ջանչնա, թե այս քավազանը հովվական քավազան չէ, այլովս այս քավազանը դիրոջ քավազանն է, քանի որ գիշե որ ձովը ճեղքեց, հրաշներ արավ եւ դերը իրեն լավ մսորվեց ու լավ մստաուտյունը շինեց, որ այլովս ինքը ժողովուրդը առաջնորդի այդ քավազանով Այդ քավազանը զարգավ ժայրին եւ իրեն ջուր ելավ կորեպի ժայրեն կորեպի շրջանի մեջ եւ հետեւապար հիմա գսե որ ես քավազանը պիտի առնեմ դիրոջ քավազանը եւ փլուրին քակատի ելեմ մինչ դուք հոնդեղ գբադերազմիկ Մոսեսին միտքին մեջ ռազմավարություն մգա բադերազմը ինչպես պիտի հաճողի քանի օք է դսե Մոսես աս համարով գհայտնե Բադերազմը ինչպես պիտի հաղթենք, Կովինի դսե, բադերազմը ինչպես պիտի հաղթենք։ Այս դեղի մեջ Մոսես իր վստահությունը չէ դրած բադերազմիկներուն վրա, ըստ ինձի, այս դեղի մեջ Մոսես իր վստահությունը եւ հույսը դրած է ցերկի եղած քավազանին եւ այդ քավազանին դիրոջ վրա, որ զինք մինչեւ հոն հասցուց։ Եվ այն մղումին վրա, որ զինք գմղե, որ ինքի ելե փլուրին քակաթը գենա։ Հիմա ըստ Մոսեսին բնավորության, որ սկիզբ երբ ինքը ծառայությանը սկսավ շատ մոդեր Պետրոսին բնավորության,
Ամիջապես մղումը սկացածին պես քնած Եգիպտասին մեր ցուց մույսը ազատելու ելավ եւ ամիջապես գարավարիչ եղավ ժողովրդին վրա դակարույն էր այս մարդը իր ժողովրդին համար Եգիպտոսի հարստությունները ցկեց եւ ուզեց Քրիստոսի հետ եւ ժողովրդին հետ չարչարանքը քան թե Եգիպտոսի անցողական հարստությունը փուճ հարստությունը Այս մարդը չսավ, ես ալ ձեզ հետ պիտի չնեմ, կարևոր չէ ես 100 դարեկան եմ, կարևոր չէ ես 90 դարեկան եմ, ես ալ ձեզ հետ կիչնեմ, դեր ինձի կզորացնե, որպես ես ալ զենք բռնեմ, ես ալ ձեզ հետ պատերազմիմ, սավ ես պիտի ելեմ բլուրին քաքաթը, իմ պաշտոնս է, որ ես ելեմ բլուրին քաքաթը, ես ապահովեմ այդ բաժինին քորձը, եւ դու գալ պիտի ապահովեք ժողովրդին մեջ քորձը, Եվ ոս շատ գեղեցիկ նամակ մգա ինձի եւ քեզի, որ մենք մեր առօրյային մեջը կգտնվինք ժողովրդի մեջ, կգտնվինք ճաշտիմի մեջ, որ ճշտամին զանազան պայմաններով, առողջաբանական, նյութական, ընկերային դեղերը իր ադելությունը կհայտնի մեզի։ Մենք կսկանք ինչպես ճշտամին կփորձե հագարագիլ մեր հավատքին։ Որովհետեւ գադե մեր հավատքը Որտեւ ինքը գործընծուց չուզեր, որ մենք ալ ունենանք իր պատերազմը Աստծո եւ մարդկության դեմ։ Բայց այս դերը գահիտնե, որ փլուրին վրա մեկը գա, որ իր քորձը գնեհոն եւ իր սրդի մեջ հաղթությունը ժողովրդին ճաշտի իջնելուն մեջ չէ, հապա փլուրին վրա գեցողն է։ Ես գհավատամ, որ մեր այս օրվա ժամանակին փլուրին վրա գեցողը Մոսեսը չէ։ Ոչալ Մոսեսին հետ ունեցող եղած Աստծո հավազանն է, հապա ինքնին մեր Տեր Հիսուսն է խաչին վրա փլուրին քաքաթը, քողքոթային քլուխը գեցած է, եւ մենք բոլորս իրեն գհարենք մեր աչքերը, գներշնչվինք, գզորանանք, գլեցվինք խաչին վրա անոր գադարածներեն։ Եվ այդ պիսով մենք մեր պատերազմները գնենք։ Այդ Թեսաղոնիկեցիս 1:5-ի մեջ կսե «Քողություն Աստծո, որ դուք երբ մեր քարոզած ավետարանը ընդունեցիք, խոսքը ընդունեցիք, ոչ միայն զորությունը ստացաք, խոսքը ստացաք, հապա Սուրբ Հոգի ներգործությունը, զորությունը ստացաք ձեր մեջ»։ Ուրեմն երբ մենք գնայինք խոսքին Տեր Հիսուսին խաչին վրա իր գադարածին եւ մեր սրդի մեջ ընդունելով իր զավակը ըլլալով կշարժինք պատերազմի ճաշտին մեջ, ինչ որ ալե պատերազմը մեր արչեւ գտնված, մենք ինքնաբերաբար Սուրբ Հոգին լեցուն ութենեն գլեցվինք, գներշնչվինք եւ գսկսինք ադոր համացայն քալել։ Համար 10:12 պիտի գարտամ։ Հեսու Մոսեսին ասածին բեսրավ ու ամաղեկին հետ պատերազմեցավ Մոսես, Ահարոն ու Օվ փլուրին քլուխի ելան։ Երբ Մոսես իր ցերկերը վեր կվերցներ, Իսրայել կհաղթեր։ Երբ իր ցերկերը վարգ իջեցներ, ամաղեկ կհաղթեր։ Եվ Մոսեսին ցերկերը ձանրանալուն Քարմը արին ու անոր դակտրին եւ ինք անոր վրա նստավ ու Ահարոն եւ Օվ մեկը մեկ կողմեն ու մյուսը մյուս կողմեն անոր ցերկերը վեր բռնեցին ու մինչեւ արեքագին մարը մտնելը անոր ցերկերը հաստատուն մնացին Աս պատերազմը սիրելիներ առաջին պաշտոնական պատերազմն էր Հեսուին Գբադերազմի բադերազմը գբադերազմի ճշնամի մտեմ, որ իրենց արչև ելավ եւ արքել կուզե հանդիսանալ, որ իրենք չերթան դիրոջ խոստացած դեղը։ Եվ վստա բադերազմի երբ սկսավ, Հեսու նկատեց, որովհետեւ բապմության մեջ կտեսնենք Հեսու Մոսեսին օգնականն էր։ Մի դեսենք հարաճիգային Հեսու
40 օր 40 գիշեր Մոսեսին դիրոջ ներգայության մեջ եղածածեն ինքնա լերան վրա Մոսեսին հետ գծարայր, բայց ոչ Մոսեսին գտնված դեղի մեջ։ Շատ դիբար ծարայող մներ, օկնական մներ, հաճորդ մներ, որ պիտի քար, որովհետև գներ իր պետքը իր եղած տեղի մեջ։ Նկատեց, որ ամեն անգամ, որ Մոսեսին ձեռքերը վերցել են, իրենք գահխտեն։ Քանի օքի է դսե։ Հեսու նկատեց, որ իր մգանները իրն են, ժողովուրդին ձեռքերուն մգանները, ուժերը, կորձիկները իրենցն են, բայց հաղթությունը միայն գուկա, երբ Մոսեսին ձեռքերը վերցել է։ Քանի օքի գրնահետս երևակայել, Հեսուին սիրտ ինչ գուզե հիմա։ Պատերազմի ժամանակ ոչ թե ավելի թափտա Հեսուին ձերքերը վերնե զառնեմ, Մոսեսին ձերքերը վերնե զառնեմ, ձերքերը վառնե սպասենք իջմա, սպասենք իջմա, սպասենք իջմա։ Քանի օքի է դսե, որովհետև իր զառնելը օգուտ չի բերեր եղեր, չփերավ օգուտ, Մոսեսին ձերքերուն վերը լալը փերավ, ամբողջ սրտով գուզեր, որ Մոսեսին ձերքը եղած խավազանը եւ ձերքերը վեր բարձրանան, որովհետև ադիգա հաղթություն էր։ Հասկացավ, թե դիրոջ ներգայության մեջ կորձելը կամ պատերազմիլը եւ հաղթելը կապ չունեին անցին զորության հետ։ Ինչ գուզե հասկացնել մեզ այստեղ, գուզե հասկացնել, որ այո, ես պատերազմի մեջ եմ, բայց հաղթությունը մեկ չէ, որ ես իմ ցերկովս փերելու համացայն չանք ունեմ։ Պետք է իմ դիրոջս վստահիլը առաջնահերթը լա։ Գյանքի ճաշտին մեջ նալքու պատերազմներուդ հաղթությունը գորոշվի, սիրդիտ մեջ դիրոջ խոսքը, դիրոջ մենք եզի դրված իշխանությունը բարձր ճիշտ դեղին վրա բահվելուն համացայն։ Իս սիրդիտ մեջ ինչպես գրնաս բարձր բահել դիրոջ խոսքը եւ իշխանությունը, անիկա նմանություն ունի, անիկա մարդացավ, անիկա խաչին վրա մերավ։ Խաչը եւ խաչելությունը սիրդիտ մեջ եւ անոր աշխատանքները եւ կորձերը, որ թելատրված են, երբ գկատարես, գպատվես արորիայի մեջ, թուն այն ադեն խոսքը պատված կլաս եւ անոր իշխանությունը բարձր բահած կլաս եւ ադիկա պիտի խոստանա եւ գադարե քո հաղթությունը։ Թեև հաղթությունը դրված էր դիրոճմեն, ժողովուրդին խոստացված էր, բայց գադարումը հաղթության ճաշտի մեջ խոսքին բարձր բահվելով եղավ։ Ես եթե ուն շատ խոստումներ ունին, քանի որ անհատապես խոստումներ արած է դիրոջ մեն կամ իրեն դրված է մարգարեական օրեն։ Ես եթե ուն խոստում արած ենք, շատ անգամ խստաբան չենք, կսենք դեր դուն ինձի խոստացար։ Կամ գսենք դեր ինձի խոստացավ, ինչու դակավ, ինչի դվավ։ Խոսքը թող բարձր բահվի։ Մեր բարդականությունը չէ դերը քննել, մեր բարդականությունն է խոսքը բարձր բահել։ Դասներորդ համարի մեջ հետևյալը կգարտանք։ Հեսուս սուրի Պերնե անցուց ամաղեգը անոր ժողովուրդը։ Սուրի Պերնե անցուց ամաղեգը եւ ժողովուրդը։ Թե Մովսես հոգնած էր, բայց անոր ցերկերը վեր բարձրացուցին խմպային աշխատանքով, Հեսու գրծավ Սուրի Պերնեն անցնել ամբողջ ամաղեգը։ Եկեղեցին կորձը մեկ օքի վրա չի գրնարելալ, եկեղեցին կորձը փրկության հավատացողներուն միջոցով գլա, փրկության խաչելության հավատացողներուն խմպային կորձակցության միջոցով գլա։ Դեր Հիսուս ինք անգամ, որը սկսավ, ինք որ գադարյալն էր, ինք որ ես գհավատամ առանցին ամեն ինչ գրնարնել, բայց սկսպունքը այդպես չէր գյանքի
Անոր համար ինքը իր բաժինը ավկնաց, Սուրբ Օքին հանցնեց եւ եկեղեցին հաստատեց եւ ինքզին բարգևներով բաժնեց բոլորին, որբեսի բոլորը գազմեն եկեղեցին, ըլլան իր մարմինին անդամները եւ կործ այդպես կդարվի։ Եկեղեցի մեջ հաճողությունը ծիրոջ խոսքը բարձրացնելով գլա, խաչելությունը բարձրացնելով գլա, այդ խաչելության իր արժեքը դալով, անոր գդարած զողությունը արժևորելով եւ որ գլա։ Երկրորդ կարևոր կետ, ինչ պիտի լար արդյոք, եթե Մոսես առանցին ծարայր, եւ որ ցերկերը հոգնային իջներ, եւ որ յետքիչ մի ինգզինք եւ ուժը գտներ ցերկերը յետ բարձացներ, հավանաբար մինչեւ այսօր ցերկը պատերազմեին, եւ որ իջեցին այդ իմացինը գահտե, եւ որ ելե իրեն գահտեն, արի պիճը լար լման հաղթեր մեկը, միշտ պիտի պատերազմեին։ Եվ այդպես եւ թերահավատ հավատացյալները, թերահավատները այդպես կլան, օրմա այսպես, օրմա այնպես։ Եվ շատ անգամ մարդիկ ասիկա գխառնեն, է ամեն մարդ ելևէ չունենա, մեկ բան, ելևէ չ եւ թերահավատությունը չի գապ չունին իրար հետ։ Ելևէչները փորձառություն կշահեցնեն մեզի։ Բայց այն ելնելները եւ իջնելները, որ թերահավատությանը պատճառով գլան, պետք է լուծվի, որբեսի այդ թերահավատության պատճառով ելնել եւ իջնելներ չունենաս։ Փնական ելնել իջնել կունենաս, որովհետեւ մարդ ես, դգար ես, փորձառության բագասներ ունիս, եւ թուն ելնել իջնելներով փաներ գսորվիս, հավատքդ կզորանա եւ ավելի արջև գերտաս։ Սո մեկ չէ, փնավ իրար ու խառնենք։ Հետեւաբար խմպային աշխատանքը ցկեց, որ Մոսեսին ցերկերը վեր բահեն, որպեսզի հաղթությունը լա։ Դերը մեզ մե շուզեց, որ մենք ամեն անգամ իրեն խաչանենք կամ իրեն ցերկերը վեր բահենք։ Դերը գուզե, որ մեր առաքելության մեջ, եկեղեցիի մեջ խոսքը եւ իշխանությունը այն խաչին, որ գսե Աստծո զորությունն է անոր կարոսչությունը, վեր բահենք։ Նկատի ունենանք, որ թշնամիմ կա, որ մեզ գադե։ Տշնամիմը գա, որ չուզեր, որ մենք որևէ բաժինի մեջ հաջողություն ունենանք։ Մենք տշնամիին գողմնագից ըլալով, գողմը ըլալով, եկեղեցիին մեջ ըլա մեր ըլա ընդհանրական տշնամություն չստեղծենք։ Հապա փորձենք ցերկ տնել, որպեսի ծիրոջ խոսքը բարձր մնա, որովհետև աշտի մեջ ծիրոջ ցերկը բարձր մնալով հաղթությունը պիտի արցանակրվի։ Օրը բարձրացնենք, այսօր մուտքս դեղը չէ, այսօր քիչ մնեղված եմ, յետ վարչեցեք։ Հասկնանք մեկ անգամ եւ միշտ, կարևոր չէ ինչ վիճակ եք անցնիմ, ես ինչ բարականեր եք անցնիմ, դիրոջ ցերքերը բարձր պիտի մնան։ Որովհետեւ ցանկը չի շալգեր, բադերազմը չի շալգեր, որ բահմը վերը լան ցերքերը, բահմը վարը լան ցերքերը, որովհետեւ ադիգա գցկե, որ մենք վնաս կգրենք։ Տշնամին քիդե որ ինք գործված է, կանեոք է դսե։ Սատանան քիդե որ ինք գործված է։ Բայց մինչ ինք թեբի իր վախճանը գերտա, ինչքան գրնա հետը գործընցնել, անոնցում ու պիտի նովնա։ Հայտնության քրկի մեջ կսե, որ ժողովուրդին արյունով քինովցած էր այդ բորնիկը։ Մարդիկ սփաննելով, մարդոց մեջ բադերազներ բերելով, մեղքեր բերելով քինով ցածեր, մինչ ինքը գորուստին գերտա, ինչքան մարդ կգնա հետը Դանիել, ադիգա իրեն ուրախություն է, ադիգա իրեն քինովություն է, ինքը գախորժի այդ մեկեն։ Անոր համար մենք պետք ունենք միշտ բարձր բահելու ցերքը։ Միտես լավ մարդ եմ, հիմա ասի, մի խառներ իրար ու հետ, դու մարդ ես, ինչ դգարություն որ ունիս Հիսուսի խաչով լուծում եղած է անոր, բայց ցունալ մի ստեղ ձեր մի քանի հատ եւ պատճառաբանություն ներ, որ ես դգար մարդ եմ։ Քալած դեղիդ համար դերը աչք տված է, խոսելիքդ գիտնալու համար միտք տված է, քու պատասխանատվություններդ մինե դեր սխալ բացադրություններ դալով ուրիշ բաներու վրա։ Դերը հաղթություն հաստատեց ճաշտի մեջ, որովհետև խոսքը բարձր էր բլուրին վրա։ Հոգևոր կյանքի ընթացքին
Տիրոջ խոսքի եւ քերակույն իշխանությունը միշտ բարձր բահելը սիրելիներ հաղթություն մի դիպերը հաղթություն մի դիպերը մեր արորյային 14-ին 16 համարները այսպես կսեն Դերը ասա Մոսեսին ասիգա հիշադակի համար քրքի մեջ գրե օհեսուին իմացուր թե ամաղեգին հիշադակը երկնքի դագեն փոլորովին մի դիչնչեմ Մոսես սեղամը շինեց ու անոր անունը Եհովանի սիտրավ ուսավ քանզի դերը երթում էր ավսելով թե դերը ազգե ազգ պիտի պատերազմի ամաղեգի դեմ դինոց շնորհքով եւ անոր խոսքին վստահելով ցերկ փերված հաղթության վայրի մեջ Մոսես սեղամը գշինե եւ զայն Եհովանիսի գոչե որ կնշանակե դերը իմ տրոշագսե տրոշագը հաղթողին հաղթության որպես նշան կբարձրացնեն փլուրիմը վրա դեղիմը վրա հաղթության վայրին մեջ կբարձրանա բարձր դեղիմը վրա Շատ անգամ մարդիկ, որպեսի իրենց տրոշակը շրջանի մեջ բարձրացնեն, իրենց անձերը զոհացեն, իրենց կյանքերը դվացեն, որպեսի իրենց տրոշակը թրվի, այս շրջանը իրենց պատկանի սելով։ Մոսես կսե դերը իմ տրոշակս է, այսինքն դերը իմ հաղթությունս է։ Մեր տրոշակը դեր Հիսուսն է, իր հաղթությամբ խաչին վրա մեր պատերազմները անոր խաչին վրա գադարածովը շահված են մենք պատերազմը Քրիստոսով հաղթած ենք ընդունած ենք մենք մեր պատերազմները հաղթելու համար չենք պատերազմիր Կովինիցե մենք մեր պատերազմները հաղթելու համար չենք պատերազմիր։ Մենք անոր խաչը բարձր բահելով անոր դարած հաղթությունը գաբրինք։ Մենք խաչը բարձր բահելով անոր դարած հաղթությունը գաբրինք։ Մենք չենք պատերազմիր նոր հաղթությունը ստեղծելու համար։ Ինք հաղթած է արդեն։ Մեր կործը բարձր բահելն է։ Մոսես մտահոգ չէր մեկ հոգի ավելի թաշտին մեջ լալու։ Ինքը ելավ իր հետը Ահարոնի եւ Օվրնալ արավ եւ իրենք իրենց բաժինը ըրին այդ տեղը եւ թաշտին մեջ հաղթություն եղավ։ Դերը հաղթությունը բադերազները մեր ցերկերով գտանի, բայց հաղթությունը իր խոսքի եւ իշխանությունը բարձր բահելով կգադարվի։ Ինչ կեղեցիկ է այս համարը, որ ինչ կեղեցիկ կհնչե Եսայի մարգարեին այս մարգարեությունը 59-րդ գլուխ 19-րդ համարի մեջ կսե արևմուտքեն դերոճը անունեն, արևելքը ու անոր պարքեն բիդի վախնան, երբ դշնամին կեդի բեսկա, դիրոճ օգին անոր թեմ տրոշակ բիդի պարսրացնե։ Դերն է իմ տրոշակս։ Երբ դշնամին կա, դերը իր տրոշակը բիդի պարսրացնե։ Երբ դերը տրոշակը բարձրացնե գսե, հոս ես հաղթած եմ, այս շրջանը ես գրաված եմ, այս անցը ինձի կպատկանի, ինչպես թագավորը գսե, այս շրջանը ինձի կպատկանի, դերը գսե, այս անցը ինձի կպատկանի, այսօր առողջությունը ինձի կպատկանի, այսօր հաջողությունը կործը ինձի կպատկանի, այսօր զավակները ինձի կպատկանին, դերը տրոշակը կբարձրացնե այդ դեղի մեջը։ Անոր համար Մոսեսը ասավ, դերը իմ տրոշակս է։ Ես եւ թուն բադերազմը հաղթելով տրոշակ չենք բարձրացներ։ Երբ դիրոջ անունով մեր սրտի մեջ խաչը բարձրացինք, դերը բարձրացած տրոշակով մեզի այդ դեղը կդանի։ Մեզի հետ կերտա, հաղթությունով մեզի հետ կգալի։ Տրոշակին բարձրանալը մենք դագավին հոս ենք ասել է։ Մենք հաղթած ենք ասել է եւ ֆիլմերում մեջ շատ անգամ գտիտենք մեկ հոգի տրոշակ շալգելու ճաշտոնը չարներ մի քանի հոգիներ տրոշակը շալգելու ճաշտոն ունենան եթե անոնք հանգարց վիրավորվին եւ զառնվին նույնիսկ մեծավորները
at troshagը բարձր գբահեն, որովհետև այդ տրոշակին բարձր բահվիլը դագավին մենք բադերազմի մեջ ենք ասել է, դագավին մենք զորավոր ենք ասել է, դագավին յետ փախչելու վիճակի չենք, հապա մենք արջև երթալու վիճակի ենք, ուրեմն դերը ինք մեր տրոշակն է, դերը ինք մեր հաղթությունն է մեր բոլոր պայմաններում մեջ, որ կնշանակե, որ տրոշակը բարձր է, տրոշակին բարձր լալը թշնամին լավ կհասկնա, թշնամին լավ կտեսնե և թշնամին լավ կիդե, ամեն։